Եթերում դասարան TV-ն է։ Ձեզ հետ ենք մենք Մարիանան եւ Ռաֆայելը։ Եկեք տեսնենք, թե Մայիսյան հավաքին ինչ իրարանցում է կատարվում դպրոցում։ Ահա եւ Մայիսյան 13-րդ հավաքը։ Շաբաթը սկսեցինք համագործակցությամբ։ Մեծանվայրթով հասանք հյուսիսային դպրոց եւ այնտեղ ընտանիքում շախմատային մրցաշար իրականացրեցինք։ Դե իհարկե հաղթեց ընկերությունը։ Շաբաթը շարունակվեց համբարձման ծեսով։ Սկզբում իրականացրեցինք ծաղկատունք, իսկ հետո մեծով փոքրով նշեցինք համբարձման ծեսը։ Դե իսկ համերգները տարբեր դպրոցներում իսկական տոն էին։ Շաբաթն ավարտեցինք Հովհաննես Թումանյանի Անուշի շնչով։ Միասնական ընթերցումներն ու երգերը մի ուրիշ շունչ էին հաղորդում։ Համդարձում գիշեր, այն յուպիչ գիշեր, Shalim Yerjanim Harka, Asumen Koski, Yerken Kidomen, Herken Abansdom, Yerumanim Man. Իսկ ընդհանուր պարապունքին սովորողները նվագում էին իրենց իմացած գործիքներով։ Thank you.
Կհանդիպենք հաջորդ շաբաթ։